Հայ ժողովուրդը եգերեցական եւ ասկային դոներու գողքին հադուկ դեր հատկացուցած է իր լեզվի ու մշակույթի մեծարման։ Հոգդեմպեր ամսվա ընթացքին նշելով թարգմանչաց տօնը գբանձացնենք հայ քրերու քույդը եւ թարգմանիչներու քրական վաստակը։ Ողջ ամսվա ընթացքին ամենադարբեր ծերնակներով գխոսինք մեր մշակութային առանձնահատկություններուն, հարստություններուն, անոնց բահբանման ու սերունդներու ավանդելու կարևորության մասին։ Ասկային ու քրիստոնյական արժեքները լեզուն ու մշակույթը բահբաններն ու սերունդներու փոխանցելը սուրբ գործ է, որն արդեն երկու տարի ստանցնած են հայ քույրերը ինքնադիպ ձևով շարունակելով սուրբ թարգմանիչներուն գործը։ Սուրբ Սահակ եւ սուրբ Մեսրոպ հավաքեցին իրենց շուրջը աշակերտներ Գորյուն, Եզդի եւ այլն, որոնք երկիրը շրջեցան եւ դարաձեցին նոր գտնված դարերը, շատ մեծ օգնություն ունեցան Հայաստանի մեջ, եւ այդպես 5-րդ տարը գոչվեցավ Ոսկե տար։ Տարերու ընթացքին հայերս հալազանքի եւ չարտերու ենթարկվեցան, սակայն մեր լեզուն եւ մշակույթը բահեցինք։ Հայ ժողովուրդը աշխարհիկ եւ եգեղեցական դոնակատարություններով իր հարգանքի դուրկը գմատուցե ու միշտ կհիշե մեր մեծ երախտավորներուն։ Մենք ալ մեր գարքին պիտի շարունակենք պահպանել մեր մշակույթը ու սիրենք մեր մայրենի լեզուն, որպես հայաբահբանման ու հայությունը ծուլում է պահող չհագիրն ու պարոսը։ Գալիֆորնիոյ հայ քույրերու վարժարանի աշակերտները իրենց քիղեցիկ հանդեսով հայ մշակութային ամիսը դոնեցին։ Անոնք նախ փոքրիկ թադերախաղոմը ներկաներուն 5-րդ թար դարին ու հայ քիրերու քյուդի մասին պատմեցին, ապա հայկական երգերով, բարերով եւ ասմունքով ուրախացուցին ծնողները։ Սրահի մեջ դիրող ասկային ու հայնասիրական ոգին խանդավառած էր ներկաներուն։ Հայ քույրերու վարժարանի սաները Փայլուն եւ Սաուն հայերեն գխոսին, գիտեն իրենց ասքին պատմությունը եւ ամենագարեւորը հբարդեն իրենց ինքնությամբ։ Հայոց աշխարհի հզոր թագավոր, վերապար հայ, ահավասիկ մեր ոստերնի տարերը։ Կեցեմ ես քո, դու մեծ գործ կատարեցի։ Ահա, մեր այդու փենը թող երական շուշ, դա լինի մեզին ֆորմաշմանելու հայ աշկը։ Ես ճաղերեցի իմ երազանքը, իսկ թող հայ ժողովուրդ բադվորը սովորեն եւ սովորեցնեն այդ սրուտների։ Գալիֆորնիոյ հայ քույրերու վարժարանի աշակերտները ամբողջ դարվա ընթացքին զանազան ծերնակներու կմասնակցին նվիրված ասկային, մշակութային եւ եգեղեցական դոներուն։ Շնորհիվ քույրերու ու հատկապես հայոց լեզվի ուսուցիչներու դտնաճան աշխատանքին վարժարանը ստարցած է հայաբահբանության եւ հայագերտման օրը։